Հայաստանում դեկտեմբերի 23-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին արևմտյան 2-ից 5 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը մինչև շաբաթվա վերջ էականորեն չի փոխվի։ Ինչպես հայտնել են Հայպետհիդրոմետից Երևանում, սպասվում է առանց տեղումների եղանակ։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 3-ից 5 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը 5-ից 7 աստիճան տաքություն։ Օդի ջերմաստիճանը մարզերում։ Շիրակում գիշերը 7-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 5 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռներում գիշերը 7-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն։ Կոտայքի նախալեռներում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 4-ից 6 աստիճան տաքություն։ Սևանա լճի ավազանում գիշերը 6-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 10 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռներում գիշերը 8-ից 12 աստիճան ցուրտ, ցերեկը 1-ից 5 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 7 աստիճան տաքություն։ Արարատում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն։ Արմավիրում գիշերը 4-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռներում գիշերը 7-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 6 աստիճան տաքություն։ Վայոց ձորի նախալեռներում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 1-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 9-ից 12 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռներում գիշերը 4-ից 9 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 9 աստիճան տաքություն։